Բաքվի բանտերում նրանք պայքարում են Հայաստանի անկախության համար, Հայաստանի ինքնիշխանության համար, եւ այո, նրանք մեզ կներեն, նրանք մեզ կներեն, նրանք մեզ կներեն։ Պետք է քննվի, ինչ ա նշանակում գերի ընկնել, ինչ հանգամանքներում։ Կներես, մի քիչ կարող է սխալ բան եմ ասում, բայց ես այդ գերիներին համարում եմ, որ արդեն իրանք չկան, իր համար չկան։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ես կարծում եմ, դուք լիակատար թքած ունեք գերիների ճակատագիրների վրա եւ դուք ընդամենը ուզում եք գերիների առկայությունը Ադրբեջանում վերածել քաղաքական կապիտալի։ Եթե ես գերի ընկնեմ եւ պետք կլինի, եւ պետք լինի, եթե ես ինքնաթիռում լինեմ եւ հարց լինի Հայաստանի Հանրապետության գոյության, խփեք այդ ինքնաթիռը, անգամ վայրկյան չմտածելով։ Վերջի երկու հոգին, որ գնացել են Բաքու, ինչի են գնացել։ Ում նկատի ունեք։ Դավիթ Բաբայանին երևի։ Ոնց ինչի են գնացել։ Ինչի։ Բռնել են իրենց։ Ոչ, իրանք իրենց կամքով գնացին։ Որ առաջիկայում մենք այս առումով լավ նորություններ կունենանք, համենայն դեպս մենք չենք դադարում մեր ջանքերը։